Բարև ձեզ։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնը կրթության եւ գիտության նախարարության հետ մեդիագրագիտության շաբաթ է անցկացնում։ Այսօր զրուցում ենք նախարարի տեղակալ Արևիկ Անափյոսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ կարծիքով մեդիագրագիտությունը առաջին հերթին քննադատաբար մտածելն է, համաձայն եք։ Ի թիվս մի քանիսի, այո։ Իսկ դպրոցում երեխաները ինչքանով են դա ստանում, ուսուցիչները ինչքանով են պատրաստ դա փոխանցել։ Դե կարծում եմ, որ մենք այսօր դպրոցներում ունենք առանձին դասընթացներ մեդիագրագիտության հետ կապված, բայց ցավալի նաև, որ մեդիագրագիտությունը լինելով բավականին ընդգրկուն կատեգորիա եւ իրենից բավականին շատ ենթա կատեգորիաներ ունենալով, ծրված լինելով, այսօր երեխաներին նույնիսկ չի տրամադրվում փոքրիկ մի կոմպոնենտը, այն է, ինչպես ստուգեն իրենց հրամցված տեղեկատվությունը, ինչպես ստուգեն իրենց հրամցված կարծիքները, տարբերակեն փաստերը կարծիքից։ Ցավում եմ, որ այսօր դեռևս մեր դպրոցներում նման խնդիրներ ունենք։ Բայց բոլոր առարկաների մեջ կարող են ինքը տարալուծված լինել։ Պարտադիր չի առանձին առարկա լինի ինչ-որ դեպքերում։ Իհարկե, ես կարծում եմ, որ ոչ թե պետք է մենք ունենանք առանձին առարկա, այլ պետք է բոլոր ուսուցիչները շատ լավ կարողանան հասկանալ, թե ինչպես կարող են իրենց աշակերտներին ճիշտ ձևով ուղղորդել, թե այսօրվա ինֆորմացիոն դաշտում ինչպես կողմնորոշվեն։ Դա կարող է լինել տարբեր տեղեկությունների, կարծիքների, գրքերի, հոդվածների առումով, եւ իհարկե նաեւ իրենք ինչպես կարող են ճիշտ ձևով այն ինֆորմացիան, որ իրենք ստացել են, ճիշտ ձևով վերլուծել։ Երեք մեր կայքում մի հոդված ունենք եւ ասելիքներից մեկն այն էր, որ երեխան պետք է հարց տա եւ խրախուսվի երեխայի հարց տալու։ Ուսուցիչները պատրաստ են հարցեր լսել երեխաներից եւ անհարմար հարցեր լսել, մեկ-մեկ սխալ թվացող հարցեր լսել, պատրաստ են իրենք այդ խոսակցությունը։ Ես նախորդ տարի, գրեթե 1 տարի դասալսումները իրականացնում մի ծրագրի շրջանակներում, դպրոցներում, եւ լինում էին դեպքեր, երբ հաճելիորեն զարմանում էին, որ ուսուցիչները խրախուսում էին հարցերը, լինում էին դեպքեր, որ հարցերին այնպիսի պատասխաններ էին ուսուցիչները տալիս, որ լավ գիներ նման հարց չհնչեր, որ նման պատասխան չունենայինք։ Միանշանակ չենք կարող ասել, պատրաստ են կամ պատրաստ չեն, բայց ավագ դպրոցում կարծում եմ ավելի շատ է խրախուսվում։ Ցածր դասարաններում, միջին դպրոցում մի քիչ ավելի պահպանողական ենք դեռևս շարունակում մնալ, այդ դաս բացատրել, հետո սեմինար անել, այդ ֆորմատով ենք ավելի շատ առաջ գնում, որը որ մեր բարփոխումների արդյունքում թիրախային է, որ պետք է փոխվեն դասավանդման մեթոդաբանության առումով։ Ինչ եք կարծում, ինչքանով է մեդիագրագիտությունը որպես այդպիսին, որ մենք անում ենք այս շաբաթը, իր նշանակությունը ճիշտ ընկալվում հենց ուսուցիչների ու դպրոցների կողմից։ Ընկալման առումով կարծում եմ, որ դեռևս կա մի այսպիսի կարծիք, որ եթե նախարարությունը իրենց տեղեկացրել է, որ այսպիսի մեդիագրագիտության շաբաթ են անում, ուրեմն դա մի մասը կարող է ընկալել, որ պարտադրված է, մյուս մասը կարող է սկզբից ընկալել, որ պարտադրված է, հետո տեսնել, բայց ոնց որ լավ բան էր, բայց ոնց որ ինչ-որ մի բան սովորեցին։ Ես ինքս կայքի մի քանի խաղերի միջով փորձեցի անցնել, հավատացեք, կա ինֆորմացիա, որ իմ համար նորություն էր այնտեղ։ Եվ ես այնպես է կառուցված, ես վստահ եմ, որ եւ ուսուցիչների, եւ աշակերտների համար շատ հետաքրքիր կլինի։ Իսկ նախարարությունը ինչու միացավ, ինչու իր համար կարևոր է մեդիագրագիտությունը։ Տեսեք, ընդհանրապես կարծում եմ, որ հանրակրթության, կրթության գլխավոր նպատակներից մեկը պետք է քննական մտածողություն ձևավորելը լինի, պետք է ձևավորի այնպիսի անհատ, որը մաս կկազմի այնպիսի հասարակության, որ ունակ կլինի հասարակական տրանսֆորմացիա իրականացնել, եւ քննական մտածողությունը այդտեղ ամենակարևոր բաղադրիչներից մեկն է։ Հնարավոր ինչ ենք ասում կրթությունը կարևոր է, որովհետեւ ակտիվ ուսումնառության եւ դասավանդման մեթոդաբանության միջոցով է, որ քննական մտածողությունը զարգացնում ենք։ Իսկ դա ոչ թե գալ դասերը պատմելն է, այլ հարցեր տալն է, դեպատներ կազմակերպելն է, քննարկումներ կազմակերպելն է։ Դեպատների եւ քննարկումների համար անհրաժեշտ է, որպեսզի գիտելիք, ինֆորմացիա, կարծիքներ, տեղեկություններ հավաքեն։ Դրա հավաքելու մեթոդաբանությունը լավ կլինի, որ ճիշտ ձևով արվի։ Լավ կլինի, որտեղ որ մենք իրական տեղեկատվությունը փաստերի հիման վրա կարողանանք տարբերել այսօր շատ-շատ ամբողջ աշխարհի մեդիա դաշտում լցված
fake նորություններից, ինֆորմացիայից եւ կարծում եմ, որ այս փոքրիկ պատոհանը այն լավ հնարավորություններ, որ մեր աշակերտները, այդ թվում նաեւ ուսուցիչները կարողանային մի փոքր գոնե ծանոթանային։ Ես հույս ունեմ, որ շաբաթը ավարտվելուց հետո, քանի որ նյութերը հասանելի են, կշարունակեն ուսուցիչները օգտվել եւ կայքը բեռնել եւ ընդհանրապես հետո սկսել ուսումնասիրել։ Ես խոսում եմ, որ վերջերս մի ուսումնասիրություն եմ կարդացել Rand Corporation-ի մասին, անգլենով Truth Decay, փտել, բայց երևի ասենք ճշմարտության անկում, որտեղ որ ասվում էր, թե ինչքան կարևոր է այսօր մեդիայի դերը ճշմարտության անկման այս գործընթացում, եւ մենք հաճախ չենք կարողանում տարբերակել կարծիքը տեղեկատվությունից, փաստից, սկսում է կարծիքը ավելի կարևոր լինել, քան փաստերը։ Դա է ճշմարտությունը։ Այո։ Եվ սա կարծում եմ լավ հնարավորություն է։ Եվ այս շփատ մեզ միացել էին նաև, ասենք, հանրային հերոստատություն ռադիոն, եւ կարծում ավելի շատ խմբագրություններ հենց իրենք պետք է իրենց լսարանի հետ աշխատեն եւ կարևորեն այս հենց մեդիագրագիտությունը, քննական, քննադատական մտածողությունը։ Ես հույս ունեմ եւ իրականում բավականին ողջունելի էր, որ մեդիանախաձեռնությունների կենտրոնը նման ախտերությամբ հանդես եկավ, որովհետեւ նախարարությունը ունենալով անսահմանափակ քանակի գործեր անելու, կարող էր մեր աչքից վրիպել, որ մենք ունենք մեդիագրագիտության օր եւ լավ գներ, որ այդպեսի միջոցառում իրականացնենք շաբաթ դպրոցներում, եւ իսկապես լավ է, որ մենք կարողացանք սա իրականացնել։ Շնորհակալություն ուսուցիչի համար։ Ձեզ նույնպես։Մեդիանախաձեռնությունների կենտրոնի մեդիագրագիտության ձեռնարկը օգտվում է բացատրել, թե ինչպես է աշխատում մեդիան, ինչով է լրատվությունը տարբերվում գովազդից եւ քարոզչությունից, ինչ հնարքներ են բանեցնում լրատվամիջոցները։ Ձեռնարկը ներառում է 10 թեմաների տեսական նյութեր, հուշումներ ու ուղումներ ուսուցիչների համար, ինչպես նաեւ առաջադրանքներ, որոնք կարող են կիրառվել դասավանդման պրոցեսում։ Թողնում եմ ձեռնարկը մեր դարակում։ Այսօր այսքանը։ Կհանդիպենք հաջորդ հինգշաբթի գրադարանում։